Բարև ձեզ, իմ սիրելի հետևորդներ, մեծ ջերմոցից սկսեմ այսօր, նայեք մեր մոտ արդեն գազանյաները ծաղկում են, սա բաց գույն է, ոչ սպիտակ է, ոչ դեղին, դեղին գույն է, արդեն մեկու մեջ սկսել են ծաղկել գազանյաները ու ծաղկածը վրաս ծաղկվում է։ Քանի որ ջերմոցում ենք, ցույց տամ ելակներս ինչպես են աճում մեծ կաշպոների մեջ, նայեք բերքը արդեն լիքը բերք կա վրան, ժողովուրդ ջան։ Ով չի տեսել, ասեմ, սորտը կլերի է, չերի պամիդորներս են արդեն ծաղկում, նայեք, կաշպոների մեջ։ Հեսա գրանք նաև դուրսը ցույց տամ, թե ինչեր ունենք։ Այստեղ ցույց տամ, ամուսինս այսօր գնացել էր ապրանք բերելու, նայեք ինչ հետաքրքիր պիտունյա է բերել կաշպո։ Ինքը շատ մուգ է, մեջը փուտիկներով։ Գեղեցկություն, նայեք էլ ինչ ցույց տամ ձեզ, սա կալիբրախոն է, կալիբրախոները մենք չենք աճացնում, երկու գույնը մի կաշպոյի մեջ, նայեք ինչ գեղեցիկ է։ Այստեղ вообще հրաշք գեղեցկություն, երեք գույն է մեջը, նայեք, սպիտակ, թանաքագույն և ռոզվի։ Հիմա վերևից ձեզ ցույց տամ, նայեք ինչ գեղեցիկ է։ Ну, հաճախորդ ունենք կալիբրախո են շատ սիրում, հաճախորդ ունենք պիտունյայի սիրահար են։ Այստեղ մեր պարտուլակներն են արդեն ծաղկում, նայեք դանդուռի ծաղիկները, ինչպես միշտ բարխոտաները գեղեցիկ կանգնած են ծաղկած։ Այստեղ բեգունյաներն են ծաղկել, հիմա գնանք դուրս ցույց տամ, թե ամուսինս էլ ինչ կաշպոներ է բերել, սիրելիներս։ Եկանք Դոմիկի մոտ, նայեք, դախունդրա է բերել ամուսինս, նայեք ինչ սիրուն է ինքը, սիրեբրիստի, մախրովի, բայց հələ ինքը փոքր է, ճյուղերը համարյա մի մետր կախվում են ներքև։ Սա մեր պիտունյան է։ Նայեք, այստեղ ունենք սպիտակ կալիբրախո է բերի ամուսինս, նայեք ինչ գեղեցիկ է։ Այստեղ ունենք դեղին։ Նայեք Դոմիկի ինչ գեղեցիկ է պատված ծաղիկներով, սիրելիներս, արդեն հաճախորդ ունենք, երևի սպասում են մինչև վիդեոս վերջացնեմ։ Նայեք, գեղեցկություն։ Եվ նաև հեսա ձեզ ցույց տամ ինչ մեծ սեղան ենք սարքել։ Ամուսնուս խնդրեցի, որ մի հատ բարձր սեղան սարքի։ Նայեք, ժողովուրդ ջան։ Սա մեր Դոմիկն է պատված ծաղիկներով։ Իսկ սա նոր սեղանն է։ Հաճախորդների համար սեղան ենք բացել ծաղիկներով լեցուն։ Նայեք, սիրելիներս, ֆանտաններս են գիշերը ծաղկում։ Հետո ձեզ էլի հետաքրքիր բան ցույց կտամ, այստեղ ուզում ենք լար կապենք, սետկայով պետք է փակենք, որ սեղանի վերևը նաև լինեն կախովի մեր այդ կաշպոները։ Այստեղ ունենք ամպիլնի պիտունյայի սատիլներ, ամուսինս այսօր ա բերել ջերմոցներից, որովհետև մերը արդեն վերջացել է, նայեք ինչ հրաշք վարդ է, ժողովուրդ ջան։ Հա, այստեղ ունենք դեղին կալիբրախո, դեռ հարմար տեղ չեմ ճարել կախելու, ժողովուրդ ջան։ Էս էլ կոլյուսներն են, որը որ ցուրտը տարել էին, կտրատել եմ, նրանք վերականգնվել են։ Այսպես, սիրելիներս, այստեղ էլ լիքը գեղեցկություններ ունենք, նայեք, այստեղ էլ դախոնդրան ա, նայեք, շատ հետաքրքիր, ինքը սենց դեկորատիվնի ճյուղերով իջնում ա ներքև, էս էլ կալիբրախոներն են։ Նայեք, սիրելիներս, գերայներն են և հեսա տանեմ ձեզ ցույց տամ սալոնից դեմն եմ դրել գարշոկներով ծաղիկները։ Ու այստեղ էլի կախել ենք կալիբրախոն և այստեղ ամեն տարի սալոնից դիմաց դնում եմ գարշոկներով ծաղիկներ։ Նայեք ինչքան սիրուն են այնուտայի աչիկները։ Ալիսիումն եմ տնկել երկու գույնի, հələ ստեղ նայեք։ Ամեն մեկը իր գեղեցկությունն ունի, ամեն գույնը։ Այստեղ գնում եմ սալոնի պատի տակ, նայեք։ Այս տեսակի կաշպո ունեմ սպիտակ գույնի, մեջը միայն կապույտ եմ տնկել։ Նայեք ժողովուրդ, անցած տարվա Անյուտայի աչիկներից սերմ ան թափել, հաճախորդներն ասում են, անգամ ձեր մոտ քարերի միջից են ծաղիկները աճում, նայեք։ Ֆիալկան ա, փոքր Անյուտայի աչիկներն ա։ Այստեղ պիտունյաներս են տարբեր գույների, հələ էս գարշուկը նայեք ինչքան սիրուն ա, տարբեր երանգների, նայեք։ Ոնց որ փոքրիկ մարդուկներ լինեն։ Նայեք, այստեղ դեղինն ա ծլել, աճել քարերի մեջ, աշունն էլ ա այս քոլը այստեղ եղել, գարուն էլ նորից էլի ծաղկեց։ Էս էլ էլի Անյուտայի աչիկներն են, նայեք։ Ցիներարիա եմ տնկել և այստեղ գազանյաներս են, այսպես սիրելիներս։ Եվ այսքանով իմ սիրելի հետևորդներ վերջացնում եմ իմ այսօրվա վիդեոն։ Էլի նորություն ծաղիկներ կունենանք, անպայման կտեղադրեմ, կտեսնեք։ Լավ եղեք, առողջ եղեք, մինչ նոր հանդիպում։